Երկչույր պրոտը քեֆը լավ տեսանյութեր է հրապարակել Instagram-ի story բաժնում։ Հայրենասիրությունից խոսող տղաներին ամութանք տվող երկչույրին խոսում է զասվելուց և իրեն պահում ոչ հարիր կնոջը։ Այնպիսի տպավորություն է, որ երկչույրին մտածում է, իսկ ում հետ համբուրվի նոր տարվա գիշերը, և այդպես ակնկալում, որպեսզի հայտնվի տվյալ տղամարդը։ Մենք ներկայացնում ենք երկչույրը սանձարձակ պահվածքն ու բառապաշարն առանց մեկնաբանության։ Դա անկողնուս մեջ, որովհետև ձիվան չունեմ, վաղը բերում են, հուսամ ամեն անգամ հետ են բան անում, reschedule են անում, նայում էի Նյու Յորքում ոնց հանոր տարվա գիշերը, հա, Նյու Յորքում շատ հավես են դիմավորում ու ձմերը ու սենց լիքը ժողովուրդ ինչ-որ վերևից խնձորա իջնում, փուչիկա իջնում, հաշվում են մարդիկ ու հենց խփում ա 12-ը, բոլորը համբուրվում են, ստեղ տենց ընդունված ա, Երևանում ընդունված չի, Երևանում ընտանիքով կենաց ենք ասում ու լսում ենք բան է, վալսը, Արամ Խաչատրյանի, որը ահավոր շատ սիրում եմ, հիմա ես ես տարի մտածում եմ, լավ ում եմ պաչելու, եթե Հրանտոյի հետ եմ անցկացնում, Հրանտոն ախպերս ա, չեմ կարա պաչեմ, եթե Էլենիկի հետ եմ անցկացնելու, ընկերուհուս, Էլենիկին էլ չեմ կարա, այդ ժամանակ, որ խփում ա, բոլորը իրար տենց զաս են էլի մտնում, հիմա ես մտածում եմ, բա ես ինչ եմ անելու, օրինակ իմ ողջ կյանքում ես երազում էի, որ Էյֆելյան աշտարակ առաջի անգամ տեսնեմ, ես այդ ռոմանտիկ իմ սիրեցյալի հետ կհամբուրվեմ, ու այդ ժամանակ էլի հենց մարդկանց հետ էի, որ ես իրանց չէի կարա համբուրեի, ում հետ վրա էի, այդ Ֆորտ Բոյարի ժամանակ էր էլի, այդ տղեն ասեց, լավ ուզում ես, արի համբուրվենք, ասեցի, չէ, ինքը ոնց որ տես, ձերք մեկ տես, մեկ եկա, բայց էդի այդ կայֆը չի, չէ, պտի սենց ուրիշ ձև լինի դա, հետո, Թամիին էլ չեմ ուզում պաչեմ, ինչքան կարելի ա Թամիին պաչեր իրա փրչոտ դեմքը, ես ուրիշ փրչոտ դեմք եմ ուզում, կարա փրչոտ չլնի վ պրինցիպի, այն ինտերվյուից հետո բոլորի թվումա, թե ես տենց փրչոտ եմ սիրում, հիմա չեմ սիրում, հիմա զզվում եմ, ովշեմ ուզում եմ նոր տարուն գնամ Նյու Յորք, չեմ ուզում ես փդած էլեյում անցկացնեմ, տակ, ուզում եմ ձմեր, համբուրվելու պահը, այդպես շատ ժողովուրդ լինեն լիքը, ուրախ մարդիկ լինեն, դու պրինցիպի կարաս ֆրաս կողքինիդ պաչես, ինչ կլնի, որ այդ ամբոխի մեջ, ինչ կլնի, որ բայց համել մտածում եմ, հիմա այս ամերիկան գժվել ա, մարդիկ սաղ զենք են առնում, ինչ-որ մարդ չի ջոգում ես, ինչ պատվերը կատարվում ես երկրում, ինչ-որ մթոմ մարդիկ իրար խփում են, բան գալիս են, բայց կազմակերպված հանցագործությունը շատ, սո տենց ամբոխային տարածքներ վտանգավոր ա գնալ, մի հատ պաչվելդ վրետ կարա շատ թանկ նստի, սո արդյոք արժի ընդհանրապես տանից դուրս գալ նոր տարուն, էդ էլ ա հարց. Հիմա, որ սենց խոսում եմ, ասենք սենց ինչ-որ բարձր մտածում եմ, խնդրում եմ այդ չոլկայովները հանկարծ չոգևորվեմ, բան եմ, որ ովշեմ էլի գիտեք, թե չէ կաղաջ չգրեքի, բան ես, ինչ ես քաշում բեն, նի, չգրեք, խնդրում եմ, չոգևորվեք հանկարծ, ուղղակի բարձր մտածում եմ, նես չի, որ տենց մնացած ձեզ եմ սպասում, ընկերներս ասում են, ստորիներ հետ նայում ենք, սենց պազիտիվ բան ուրախանում ես, տժում ես, են, որ լավ հավես տրամադրություն ա, մեկ էլ կտրուկ, սկսում ես ճղայնանալ ու բողոքել, դե ես չեմ զգում, չէ, ու ասենք սաղ վարել են, որ ասենք թե ինձ ես պուպուշ, ինչ-որ ստորիներ մանում, մեկ ես սկսում եմ, տատիտ, բեղեր, ստացվում ա, որտև ընթացքում, որ գրում են, ես թեման փոխում եմ արդեն, տենց ինքը տենց ավտոմատ փոխվում ա թեման, հետո էդ համբուրվելու պահը ինքան կարևոր ա, որ
գեղեցիկ շրթունքներով մարդ լինի։ Օրինակ որ այս այսպես բարակ բրոշներով է, մի տեսակ այսպես կապչունի, որ նոր տարի է կարևոր այն համար, որ սկսեցի սիրուն շրթունքներով ինքն էս պահա նոր տարի է, էլի տարից ոնց դիմավորես, տեսեք գրա, սա շատ կարևոր է, թե ում ես համբուրում այդ ազիզորով, մտածելա պետք։ So, անպայման ուշադիր եղեք այդ շրթունքների պահը։ Հետո մարդ կա համբուրվել, չգիտի, ասենք լոզոտա, ասենց լոզոտա պաչում է, որ լոնկում է, ասենք դու սենց երազել ես, որ պտի իրան համբուրես, բայց ասենք պրոշ չունի, պլուս թքոտ է համբուրում, են որ ասպես լավ էլի, համբուրվելուս մարդ պտին ես չոր համբուրի էլի, ոչ թե որ սենց լեզուն մցնում ա, գլաններդ ստուգում ա, ամենակարևորը մոռացա, որ բերանից հոտ չգա, փչացած ատամ եթե ունեցավ կամ ստամոքսի պրոբլեմ, բերանից նախ հոտ ա գալու, գոնե նոր տարուն լվացեք ծերունները, ինչ կլինի այդ օրը, դու չգիտես, ասենք այդ օրը ում կհամբուրես, լավ է էլի, սխտոր մի կեր, ասենք, այն մածուն սխտոր կա, այն սալատից մի կեր, ամեն ինչ մի կեր եք էլի նոր տարուն, այն հարցնում, որ շրթունքները լցրած ա, դու զգում ես, թե զգացողությունը կորցնում ա, երբ որ շրթունքները